Ինչ վերաբերում է պրոշյանցիներին եւ Քազախ սովխոզի մարդկանց։ Այդ մարդիկ մեծամասամբ աշխատանք չունեցող մարդիկ են, որտեղ գտնվում է քաղաքից հեռու, բնականաբար այնտեղ չկան այդքան շատ աշխատատեղեր, որպեսզի այդ մարդիկ կարողանան ունենան ստաբիլ աշխատավարձ, նրանք պետք է հասնեն Երևան կամ թեկուզ գնան, չգիտեմ, աշտարակ, ինչ որ միտեղ, որտեղ որ իրենց տնից հաստատ շատ հեռու է։ Պատկերացրեք այդ գումարը եռապատկվում, քառապատկվում է, ինչքան է դառնում, թե առաջ գալիս էր մի 300 դրամով է կարողանում էին այդ խնդիրը լուծեին, հիմա դառնում է 1000 եւ ավելի։ Դուք այդ մարդկանց աշխատավարձը եռապատկել եք, որ եռապատիկ իրանցից վերցնելու եք այդ գումարը։ Հանուն ինչի։ Միած սկզբից թող իրենց այդ падավատապետություն կոչված ով որ ասում է, թող իր падավատից հրաժարվի, սկսի օգտվել տրանսպորտից, միայն հեծանիվ էլ մի տվեք դրան, այդ հեծանիվը իրան շատ է ինչ-որ շփոթեցնում, թող օգտվի մեր սովորական քաղաքային տրանսպորտից, դրա բոլոր բարիքները հասկանա, իր մարմնի վրա զգա ու իր աշխատավարձը իջեցրեք միջինից ցածր, ասենք 200,000 ու թող իր ընտանիքը տենց ապրի, ինչով է մեզանից լավը։ Բայց Նիկոլ Փաշինյանը այդ հանգացումներից առաջ տրանսպորտի եւ մետրոյից է օգտվել եւ տեսանյութ է դրել, հա, տեղադրել իր Տելեգրամյան ալիքում եւ մետրոյից է մի անգամով օգտվելը մեզ ընդհանրապես հետաքրքիր չի։ Պետք է իրան այդ падավատից զրկել ընդմիշտ, որտեղ ինքը որևէ լավ բան չի արել մեր պետության համար, ել չասեմ, որ ինքը ինչ եկել է մեր պետությունը օրորի փոքրանում է։ Ինչի իր տնից էր բերել, որ հիմա հանձնում է ուրիշին։ Այն նշեցիք, որ բոյկոտել եք տրանսպորտը եւ մինչ օրս էլ բոյկոտում եք, երբևիցե խնդիրներ առաջացել է թեկուզ վարորդների հետ։ Իմ հետ կապված, չէ հարգելիս, ընդամենը 3 անգամ եմ օգտվել եւ վերջ։ Չէին հասցնի վարորդները իմ հետևից ոնց որ ասած են։ Չէ, ինչի համար։